şehitlerin nusazaynayın nakmakner bostikanları bıra. Şaşırın karenler mekçek nedir. Ձեր միջոցներից է ստացել։ Ոչ մի բան չեմ կարծում։ Այո, 17 ոստիկան մարմնական վնասվածքներով հիվանդանոցում են։ Տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել։ Ձեր քցած նուսաձայնային միջոցներից են ստացել։ Ոչ, քարերից ու փայտերից։ Մնացած ոստիկանությունը։ Շնորհակալ եմ։ Հարցնել արշավը ոստիկանները վիրավորվել են դրա կտեսեն։ Փիչկա։ Քարերը շշերը Ey kovid yakan karın şişer ve deselim. Bostikanları hayrın hayrın hayrın. Elin çoğası zayrın en. Karın şırpın, kar! Hayırlı Bostikanları çen kar şırpın. Tam general. Esas demesin, ne karat demesin. Mekel ne karat demek, normal ne karat demek. Normal ne karat demek. Hayır. Ու ագրեսիվությունը մի տեսով է, բայց ագրեսիվ չեմ։ Շատ ագրեսիվ։ Նորմալ խոսում։ Ուրեմն։ Ժողովրդից մի խոսացեք, էդ էլ։ Տղեր, քանդակ մնացեք, քանդակ։ Ոչ մեկ տեղ չմիջանալ։